Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Վերջին օրերին, որքան ամառը մոտենում է ավարտին, եւ մեր պաշտոնյաները պատրաստվում են վերջին վայելքների օրերը անցկացնել արտասահմաններում կամ Հայաստանի տարբեր վայրերում, Հայաստանի Հանրապետության վարչապետը հեծանիվով տարօրինակ տգեղ զզվելի հագուստ հագած իր մարմնի բոլոր տգեղ մասերը ի ցույց դնելով աշխարհին եւ բավական չէ իր, այլեւ իր կնոջ տգեղ մարմինը ի ցույց դնելով աշխարհին, հեծանիվ է քշում, զվարճանում է եւ զվարճացնում է մարդկանց, լցնելով նաեւ լրատվական դաշտի ամառային բացը։ Տպավորություն է ստեղծվում, որ լավ հասկանալով, որ ամռանը լրատվամիջոցները տեղեկատվական սով ունեն, վարչապետը պարզապես տարբեր խեղկատակություններ է անում եւ փորձում է մարդկանց դրանով զվարճացնել։ Մեծ հաշվով ես հասկանում եմ այդ ամենը, հասկանում եմ, սիրելի հայրենակիցներ, որ պոպուլիզմը այդպիսի բան է եւ մարդկանց զբաղեցնելու, մարդկանց զվարճացնելու համար ամեն տեսակի խեղկատակություն եւ աճպարարություն անում են քաղաքական գործիչները, պոպուլիստները, դա իրենց ընտրած ճանապարհն է։ Բայց գրողը տանի, եկեք մտածենք, թե ով է դա անում, մեկ, երբ է անում եւ մինչեւ ուր է տանում։ Լավ, ես ուզում եմ ամեն ինչ մի կողմ թողնենք, ամեն ինչ հասկանալով քաղաքականությունը, սրանք ասում են քաղաքականությունն անբարոյականությունը եւ ինչքան ամարթա անբարոյական լինի, այնքան իրենք դրանից ավելի լավ են զգում։ Այդ ամեն ինչը շատ լավ հասկանում ենք, թեպետ ես չեմ ընդունում, բայց հասկացանք, բայց լավ, օրինակ, Նիկոլ, ուզում եմ հասկանամ, դու տղամարդ ես ի վերջո, ես ուզում եմ հասկանալ, այդ հիմար հագուստը, որ քեզ հագցրել են, այդ, չգիտեմ, դա տրուսիկ անվանես, դա շորտ անվանես, նույնիսկ բալետի պարողները այդպիսի հագուստ չեն հագնում եւ ինձ իրենց մարմնի բոլոր տգեղ մասերը այդպես ի ցույց չեն դնում։ Անգամ, չգիտեմ, գիշերային ակումբի պարողները այդպես չեն հագնում։ Ո՞վ է քեզ այդ հագուստը տվել։ Ո՞վ է տվել կնոջդ այդ հագուստը։ Լավ, դու գոնե լավ, ասենք, վատ ղեկավար ես երկրի, հասկանում եմ, նաև ընտանիքի վատ ղեկավար ես։ Բայց դու օրինակ անհարմար չես զգում, գրողը տանի ձեզ, դուք անհարմար չեք զգում, երբ որ ձեր կանայք այդպես են հագնվում եւ ամբողջ աշխարհը նայում ծիծաղում է ու չգիտեմ ինչեր է ասում ձեր կանանց հասցեին։ Դուք ոչ չեք զգում, որ ձեր կանանց այդպես են քննարկում։ Ամերնելները չի գալիս, թե հաճելի է ձեզ համար։ Լավ, դուք չեք հասկանում, բա ԿՊ-ի պաշտոնյաներ, քծնող կենթանիներ, քաղաքապետեր եք, գյուղապետեր եք, ավականու անդամներ եք, այդ որ գնում եք, ասենք, նստում եք հեծանի եւ սենց լեզուները դուրս գցած, ոգևորված հեծանիվ եք քշում հետևից, դուք գոնե տղամարդու այսքան հատկանիշ ունեք, լավ, դուք գոնե հասկանում եք, որ դուք խեղկատակ եք, դուք գոնե հասկանում եք, որ օրինակ այն ինչ կատարվեց արցախցիների հետ, դուք պիտի մտածեք, որ դա փառք է ձեզ հետ կատարվելիքի համեմատ, ու դա մենք չէ, որ կանենք, դա թուրքն է անելու, ձեր բարեկամն է անելու, այն որ թշնամի Հայաստանի Հանրապետության ամբողջ առաջնագծով մեկ զորք է կուտակել, Նախիջևանի մոտ համար մեկ է տվել, մերոնց էլ է համար մեկ տրված, դուք գոնե դա գիտեք ու հասկանում եք, թե զբաղված եք լեզուները դուրս գցած գրողի տարած հեծանիվ քշելով։ Աշխարը պատրաստվում է աշխարհի վերջնական 5-րդ վերաբաժանման։ Ադրբեջանը այնտեղ ակտիվ դաշնակիցներ է գտնում, նոր երկրների հետ դաշնակցական հարաբերություններ է քննարկում, դուք զբաղված եք հեծանիվ քշելով ու ժողովրդին զբաղեցնելով։ Հասկանում եմ, դա էլ եմ հասկանում, դուք, ես գիտեմ, որ ժողովրդին հիմարի տեղ եք դրել, ես գիտեմ, որ դուք ուզում եք ժողովրդին ուղակի զբաղեցնել, հետո փաստի առաջ կանգնեցնել,
Բայց լավ, մտածում եմ, վաղը, որ օրինակ ասեք, Սյունիքի վրա հարձակման ժամանակ դու քեզ պարտված չես համարելու։ Բայց ու՞ր ես տեղավորելու սյունեցիներին։ Ու՞ր ես տեղավորելու վարտենիստիներին։ Էլ ի՞նչ ես անելու։ Լավ, ինչ ինչքան կարելի է այդքան բան լինել, խեղ կատակ լինել։ Անընդհատ ես մտածում եմ, հասկանում եմ, այնուամենայնիվ հասկանում եմ, բայց միևնույն է, գլխումս չի տեղավորվում։ Չի տեղավորվում այն, որ կարելի է այսքան այս աստիճանի հիմարացնել, հիմարի տեղ դնել եւ չհարգել սեփական ժողովրդին։ Լավ, հարգի գոնե այն մարդկանց, ովքեր քեզ դեռ հավատում են։ Գոնե գնա այդ մարդկանց հետ նստի, խոսի, ասա օրինակ, ես չեմ կարողանում ասա Ալիևի հետ բանակցեմ, որովհետեւ, չգիտեմ, չի ստացվում։ Գնա ասա, ես չեմ կարողանում Պուտինի հետ բանակցեմ, ամերիկացիների հետ, ֆրանսիացիները խաբեցին։ Գոնե գնա քո ընտրողների հետ այդպես խոսի։ Ոչ թե հեծանիվ քշի, փորը տրզածու կամ հակառակը կամ չգիտեմ ինչը մեծացու, կամ այդ այդ գրողը ձեզ տանի, այդ շորերը որ հակել եք, որը մի քիչ ամոթ ունեցեք։ Մի քիչ ամոթ ունեցեք։ Մի քիչ Լավ, դուք հակնում եք ջահանդամը, թե չեք հակնում, ձեր կանանց ինչի եք հակցնում։ Ժողովուրդ ջան, կներեք իհարկե, բայց լինելով հայ տղամարդ, ինձ համար ամոթ է, որ իմ երկրի ղեկավարը այդպիսին է։ Անգամ այն ղեկավարը, որը վստահ ենք, որ դավաճան է, վստահ ենք, որ ծախել է, վստահ ենք, որ թուրքի հետ է, բայց այնուամենայնիվ իմ երկրի ղեկավարն է։ Ու ինձ համար ամոթալի է, որ իմ երկրի ղեկավարը այդպիսին է։ Որովհետև ինչ էլ ուզում է լինի, նա ներկայացնում է իմ երկիրը։ Վաղը կարող է չլինել, բայց այսօր, քանի դեռ իմ երկրի ղեկավարն է, անկախ ամեն ինչից, ես կուզեմ, որ իմ երկրի ղեկավարը լինի ներկայանալի տեսքով, ոչ թե խեղ կատակ, ծաղրածու եւ աչ պարար, որի վրա բոլորն են ծիծաղում։ Ու հաստատ անգամ նիկոլականները չեն ցանկանա, որ երկրի ղեկավարը լինի խեղ կատակի մեկը։ Ասածս դա է։